Հաշմանդամություն, խտրականություն, դրանց ճանաչման մոդելներ ու խելամիտ հարմարեցումներ։ Հայաստանի ազգային ժողովի աշխատակազմի եւ կանադական խորհրդարանական կենտրոնի հետ համագործակցության շրջանակում տեղի ունեցավ հաշմանդամություն եւ ներառում թեմայով աշխատաժողով։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Դավիթ Արաքելյանը շնորհակալություն հայտնելով կանադական խորհրդարանական կենտրոնին քաղաքասարակության եւ ազգային ժողովի աշխատակազմի միջև համագործակցության հարթակ ստեղծելու համար նշեց, որ առաջիկա տարիներին ներառականությունը գտնվելու է խորհրդարանի աշխատակազմի ուշադրության կենտրոնում։ Աշխատաժողովի նպատակները այժմ աշխատակազմին իրազեկել հաշմանդամություն ունեցող անձանց հետ հաղորդակցվելու էթիկայի ու նրանց իրավունքների վերաբերյալ։ Դեռևս 2022 թվականին առաջին անգամ ազգային ժողովի աշխատակազմի կազմը նախաձեռնել էր կլոր սեղան քննարկում ներառականության հարցերով զբաղվող հասարակական կազմակերպությունների հետ, կարևորելով թեման, ասաց Հեղինե Խաչիկյանը։ Այս տարի առաջին անգամ է, որ բյուջետային հատկացումների մեջ նաև կա ներառականության ապահովման իրականացում բյուջետային միջոցների հաշվին։ Ներառականության հարցը իրականում գտնվում է ազգային ժողովի աշխատակազմի ուշադրության կենտրոնում, քանի որ այն շատ կարևոր է թե մատուցվող ծառայությունների տեսանկյունից և թե շենքի մաչելիության տեսանկյունից։ Ազգային ժողովի շենքն գրկված է կառավարության որոշման ցուցակում, որպես ավելի ներառական շենք դառնալու պոտենցիալ ունեցող շենք, լուրջ ռազմավարական երևի ծրագրեր են անհրաժեշտ, որպեսզի շենքը լինի թե ներառական և թե պահպանի իր արտաքին գեղեցկությունը և պատմամշակութային հուշարձանի որպես ամբողջությունը։ Հեղինե Խաչիկյանը կարևոր համարեց նաև աշխատանքային տեխնիկական խմբի ձևավորումը, որն ազգային ժողովն ավելի ներառական դարձնելու համար կկազմի թիրախային ծրագիր ոչ միայն բյուջետային միջոցները ճիշտ և արդյունավետ ծախսելու, այլև հետագա հայեցակարգը մշակելու համար։ Այս հարցում ևս ազգային ժողովի աշխատակազմը ապավինել է քաղաքասարակության հետ քննարկումներին։ Ժամանակակից աշխարհը, զարգացած աշխարհը ժողովրդավարության որպես առանցքային արժեքներից մեկը իր ամբողջ հնարավորությունները հասանելի և մաչելի է դարձնում հասարակության ամբողջապես։ Այս այն խնդիրներն են, որոնք որ մենք տեսնում ենք քննարկման մեջ, որ մասնակիցները բացահայտում են խնդիրներ, որոնք որ առաջիկայում նաև իրարական իմաստով իրենց գործունեության մեջ տեղ են գտնելու։ Մենք այսօր խնդիր ունենք մեր իրավունքները հավասարապես իրացնելու հասարակության մյուս անդամների բոլորի հետ հավասար հիմունքներ, թե պետական ու արմիններում, թե մասնավոր կառույցներում, թե ընդհանրապես հասարակության մեջ։ Շատ կարևոր է, որ մարդիկ տեղեկացված լինեն ներառականության մասին, իրավական բարեփոխումների կարևորության մասին և ամենակարևորը լսեն այն խմբին, ում վերաբերելու են ապագայում ներառական իրավական բարեփոխումները։ Հենց հաշմանդամություն ունեցող անձը պետք է խոսի իրեն վերաբերող խնդիրների ու դրանց լուծման տարբերակների մասին, նշեց Սիփան Ասատրյանը, ընդգծելով այն փաստը, որ դա ևս մեկ հնարավորություն է տալիս պետական կառույցներում աշխատող անձանց ավելի զգայուն դարձնել թեմայի նկատմամբ։